Parantez David, sonra kaçın ortasındaki kimleri bir haber. Sen televiz kanalı, çoruk iyi çağıran, her özleri zolasını, zınavları, harazatları, öde kıyı oldu. Marante gere, kastilet, şat çiğni kabare bahane, data bunu. Bakçı ay, tasele bor aylarız hakkırını, bir sarıçı bu sabahı. Yes, zayrı karlarını, biraz ne kadar da hakkı can giriyan değil. Dertte bağırtam bir can, portum en zıbzıkı, Ama ես մի բան կասեմ ծնողների վերաբերյալ, զոհվածների ծնողների վերաբերյալ, որ նույնիսկ իրանց նկատմամբ բոլորը պետք է հարգալից լինեն, ամբողջ հայ ազգը պետք է կանգնի իրանց կողքը, նույնիսկ եթե իրանք սխալել են, իրանց այսօր կան ծնողներ, որոնք այո սխալ են պահում իրանց, բայց ես ինձ թույլ չեմ տա, սխալ նկատի ունեմ ծնողներ կան շատ քիչ, որ Նիկոլին պաշտպանում են, տենց ծնողներ էլ կան ցավոք սրտի, բայց ես ինձ թույլ չեմ տա կյանքում իրանց մի բան ասեմ, չի կարելի, պետք է հարգեն, եթե նրանք կործել են, որդի են կործել, իրանց նկատմամբ հարգալից, առավելևս դատավորները, պետք է հարգալից, ցանկացած հայ, հարգալից ու պետք է կանգնեն իրանց կողքը, որովհետև իրանք մեր հայրենիքի, մեր բոլորի համար տվել են իրանց ամենաթանկ բան, իրանց երեխեքին, ես կասեմ դրա մասին, իսկ մնացածը, դե ճիշտ ասած գործին լավ ծանոթ չեմ, բայց Այսինքն քաղաքականացնել, չքաղաքականացնել, ի՞նչն է, այդ մարդիկ արդար բան են պահանջում, դրա քաղաքականացնել, չքաղաքականացնելը ո՞րն է։ Այո, հայի թուրքի պայքարա ու ապրելու, կոտորվելու, ցեղասպանվելու պայքարա, պետք է բոլորը սա հասկանան։ Տիկին Թովմասյան, չեն հասկանում մի բան, սա քեզ գիտես, այս հիմա օրինակ ոնից ինչ-որ բանից գալի խոսում են, չէ՞ մոտեցին փոքր մի հարցով, մոտորը ամոթ համարեմ առասմ դրա վախտն է։ Այսինքն հիմա հայրենիքի փրկության արծա ու բոլորը պետք է ապրեն դրանով, հասկանում եք, որովհետև չեն հասկանում մենք ինչի առաջ ենք կանգնած։ Սրանց թվում է, թե լավ Սյունիքը կտան, Լեննականը կտան, այն մասիսը կտան, Նորագավիթի ծեսքում Երևանում կապեն, չեն հասկանում, որ Երևան են գալու, գալու են մտնեն Երևան, կոտորածալներ։ Մտնելու են, կոտորելու են, բռնաբարելու են, նվաստացնելու են, ցեղասպանություն են անելու, չեն հասկանում, ինչի առաջ ենք մենք կանգնած, ու շատ մոտ ժամանակահատվածում։ Այս իշխանությունները ես միշտ ասել եմ, պետք է այնքան ասենք, մինչև այս ժողովրդի գլուխը մտնի։ Այս իշխանությունները, որ ուզենել չեն կարա թուրքի դեմ առնեն իրանք, կյանքը ցուցվեց, որ մի անգամ չկարեցան, հիմա երկրորդ անգամն է, չեն կարանալու առնեն, մտնել են կոտորեն, նոր ցեղասպանության առաջ են կանգնած մենք, հելեք ոտի, ամեն ինչ պետք է թողեք մի կողմ, հելնեք ոտի ընդամենը, ինչ ա պետք դրա համար, Պասիվությունից դառնանք ակտիվ։ Այն մեր բալելշիկ հարազատները, որ բալետ են անում ես, մեր կոմից են դուս եկեք փողոց, հելնենք մեծ քանակությամբ, հավաքենք փողենք իշխանությունը, փրկենք պետությունը, փրկենք համ պետությունը։ Ամեն մեկից, այո, ամեն մեկը դու քեզից ինչ ասում, դու հելնելի։ Ага, ես չլինես, չի այ մարդ, քեզից ասում եմ, հատ հելնես փողոց։ Ես ինքն էլ չեմ պահանջում, էլի։ Հիմա մենք էլ էլի քոչի բանում, երկրորդ նախագահ դուրս են եկել, մարդիկ դուրս են եկել, դուրս են եկել, զինվորի նման պայքարում են։ Ես մի բան ունեմ ասելու, որ հիմա ոչ մեկի դեմ, եթե նույնիսկ չեք էլ ընդունում, ոչ մեկի դեմ պետք չի ելույթ ունենալ, պետք չի պարակտել, պետք չի պարակտել, չէ, նույնիսկ եթե չեն էլ ընդունում, դե սխալ են անում, որ չեն, ես… Դուք ին վերաբերմունքը գիտեք մերնա։ Մյուս կողմը թուրքն է, մյուս կողմը թուրքն է։ Հիմա այդ հարցն է։ Մի հատ պետությունը փրկենք, հայրենիքը փրկենք, հետո երկրորդին չես սիրում դու քո ձևով արտահայտ, այն մեկին չես սիրում քո ձևով արտահայտի։ Այդ չէ, այտենց վախ կարան արտահայտվեն, ամեն մեկը գնա իր ում հարգման դրա հետևից, բայց այս պահին հայրենիքի փրկության հարց է։ Ամեն մեկը իր սխալով հանդերտ, ինչքան էլ վատ մարդ լինի նույնիսկ, խոսքը չի վերաբերում մեր նախագաներին։ Դուք գիտեք ին վերաբերմունքը նախագաների երեքի նկատմամբ էլ ոնց է։ Իրանց չի վերաբերում, նույնիսկ եթե մի հատ մարդ կա, որ սխալել, թույլատվել, այսօր եկել է կանգնածը, մի ասեք դու գնաս տեղից, թո էսի հայրենիքի փրկության հարց է, թուրքը որ մտավ այդ վատին էլ է կոտորելու, լավին էլ է կոտորելու, դի բոլորս մի բռունց դառնանք, հայրենիքը փրկենք, նրանից հետո նոր իշխանություն ձևավորվելուց ամեն մեկդ գնացեք ձեր ուզած իշխանության, ձեր ուզած մարդուն ընտրեք, ձեր ուզած կուսակցան ընտրեք, հիմա դրա մասին մտածելու չի, բոլորը ամենավատ մարդն էլ այո պետքական փողոց, ու մենք իրավունք ունենք ասելու, արա դու վատն ես, խի ես եկես, ինչ թվին ես, ես արեն, ինչ թվին ես արեն, պետքականք միասնական հայ ու թուրքի կռիվա ում կոմն ես, հայի թե թուրքի, վսյո, ուզում ես կոտորվես, ցեղասպանվես, թե ուզում ես ապրես արժանավայր, այդ է հարցը, ուրիշ տարբերակ ստեղ չկա, դրա համար հիմա դրա ժամանակը չէլի, ես սենց ասեց, են նենց ասեց, ես կան բան կասեմ, ձերբակալությունների մասին, այո, բոլորին ազատություն եմ մաղթում, բոլորին, բոլորի ցավը տանեմ մեր քաղբանտարկյալների,
իմ ընկերոջս վերաբերալ էլ ուզում եմ ասեմ, որ անհիմն ձևի Տիկին Թովմասյան եկել են 4-ից 8 տարվա սրոկ են դրել իրա վրա, որ ասեն ընդամենը շիշ շպրտելու համար։ Ոչ մի բան չար, այդ մարդը այսքան ոչ թե իրա արած այդ շիշ շպրտելն աստեղ խնդիրը, այլ խնդիրը ստեղ այնա, որ այդ մարդը հելերա 10 տվից պայքարում է իշխանությունների դեմ։ Եթե շիշ շպրտելու ոլորտը սաղ ազգին է թողում վրա շիշ շպրտում, հասնակ մի հատ վիճաբանությունը զապիսն էլ կա, շիշ շպրտեց իմ ընկերս Գևորգը, ոսկի տղա մի հատ, շատ լավ տղա, Թասիբով տղա, որ 10 տվից իր ախպերը գագոն Եվրոպայում շատ լավ է, իմ լավ ընկերն է, լավ վիճակում թողեց, 10 տվից եկել է Հայաստան պայքարման մեր պետության ու մեր հայրենիքի համար։ Հիմա այդ տղեկը Գագոյի ախպորը Գևորգին, որ էլի պայքարել է, բռնում են ինչի համար, շիշ շպրտելու համար, այդ օմու վրա շիշ չի շպրտում։ Կամ ընդեղից են Վագն Ալեքսանյան, ճիշտ եմ ասում, են չաղի անունը, դա այնքան վատն է, որ դրա անունը արդեն հիշում եմ ես, թե չէ ես ԿՊԱ-ականից ոչ մեկի անունը ազգանը իրոք չեմ հիշում, բայց այդ չաղին է Վագ Ալեքսանյան, արդեն հիշում եմ դրա անունը ազգանը, ասում է Շարմազանովի գլխավորությամբ, կարգադրությամբ, բանը բանդան մարդկանց քիտնակ ոտրում։ Համ իստեղից քեզ ասում եմ, այ չախ, այ Վահակ Ալեքսանյան, քֆուր եմ դնում վրա ստին, թե Շարմազանովի գլխավորությամբ մարդկանց քիտենք ոտրում, այ քֆուր եմ դնում վրա, թե պատասխանի, որ փողոց իջածել ներ կյանքիդ մեջ գոնե մի անգամ, այտենց անհիմն հայտարարություններ չէ իրանի, այ մուտիլովշիկ, այ դու մուտիլովշիկ ես, հələ մի հատ զապիստերն այ սկզբից ինչեւ էր Շարմազանովը մի տեղ ասել է, որ գնացեք կռի վարեք, չէ, այտեղ է Շարմազանովը հարհանդացումա, վեճը կանխումա, որ վեճ չլինի։ Իսկ ինչ մնա վիճաբանությանը, անգերես որ շշով խփեց, պլասմասի շիշա, կպավ մի հատ տղա կար, այդ տղու քթին քերծվել անդամինը, ի պատիվ այդ տղու պետք ասեմ, որ կարքին տղա է, չբողոքեց, այդ քնիչն էլ, որ ուզել էր սարքեր ամեն ձևի, քնիչի վրա գորացրել էր, ասել, ես չհասկացա, ինձ նոր ուզում ես գործ սարքես մարդկանց վրա, ես ոչ բողոքում եմ, ոչ էլ տուժող եմ, այդպես նորմալ տղա է, այդ տղու հետ մենք ընկերություն ենք կանենք, վստահ եմ, որ այդ տղեն էլ է գալու կանգնի մեր կողքը, վաղը չէ մյուս օրը։ Բռնել են ոչ բողոք կա, ոչ բան կա, այստեղում բռնել են կարանք են տալիս, ինչի համար, շպրտացնել շիշա, հոդվածնել, դրել են 4-ից 8 տարվա սրոկ, բանի, զենքի կիրառմամբ, զենքն էլ շիշն է, պլասմասի շիշն է, այսինքն ստիպ պարզել եմ, որ սա քաղաքական պատվեր է, ընդամենը բռնում են, որ մարդկանց վախացնեն, որ չհելնեն, չելնեն պայքար, այդքան մի հատ բան, բայց ես ձեզ ասեմ, իմ ընկերներս կոնկրետ այդ, որ ասում եք Շարմազանովի բանդան, այդ Շարմազանովի բանդան, չէ, իմ բանդան է, չակերտավոր, իմ ընկերներն են այդ տղեկը, իսկ իմ ընկերները, ովքեր իմ կողքը կանգնած հելել են պայքարի, մի մասը կռված տղեկ են, մի մասն էլ փողոցի տղեկն է, բոլորն էլ Թասիբով, չեք վախացնի իրաց, ինչքան ուզում եք բռնեք փակեք, չեք վախացնի, պայքարելու եք ու հաղթելու են, ձեզ էլ վրընտելու են ստեղից, մեր չկա ուրիշ ճապա, կամ մա իրոք եկել է այն դաշնակցության կարգախոսը, մահ կամ ազատություն, այդ է, մենք կամ իրոք կամ պետք է մեռնենք, կոտորվենք, ոչնչանանք, կամ պետք է փրկվենք, ապրենք, այս հարցն է, ու եթե մենք սա 10 թվից են գիտակցում, հիմա գոնե արդեն շատերը գիտակցում են, այս ուժը բավարար է, մենք ունենք բավարար ուժ, որ կանխենք պետության կործանումը ու նոր ցեղասպանությունը, ու մենք հաղթելու ենք, ես վստահ եմ, որ հաղթելու ենք։ Ազատություն, նենց Արմեն Գրիգորյանն էլ վրես, նենց Իգոր Խաչատուրովին, նախ այդ տղեկը չեն վախենում, ինչքան ուզում եք, այդ դրանով դուք վարքաբերեք մեկ ընդամենը ձեզ, որ այդ ձևի մարդկանց բռնեք, ազատություն բոլոր, այս բոլոր տղեկին ազատություն, իրան ցավը տանեմ, ու շատ շուտով լնելու է, թե իրանց ազատությունը, թե մեր պետության ու հայրենիքի ազատությունը, այս սրիկաներից, որ մեր պետությունը բերեցին ոչնչացման եզին են, բերել արդեն։ Ուրեմն ես կասեմ, դա Նիկոլն է, չի ասել, չեմ լսել, բայց մարդիկ ինձ պատմել են դրա մասին, ուրեմն Նիկոլ, լսի, դու կարևորը բանակը չենք մաշում, ոնց որ դու մեր բանակը մաշիր, պետության սահմանները չենք մաշում, Արցախը չենք մաշում, դրանից ամաչի, որ Արցախը մաշիր, մեր բանակը մաշիր, եթե մենք մաշվենք, այդ մեր ազգի կործանումն է, եթե այս ընդդիմությունը մաշվի, դու դրանից, եթե այս քիչ ուրախանաս, այդ դի տխրես քո մեջ, թեկուս քո մեջ, եթե որովհետև եթե դու ել մի բան, նույնիսկ եթե դու հայ ես, եթե չես էլ կարող մի բան անես, այս ընդդիմությունն է փորձում քո տեղը անի, այդ մի հետ էլ չես գիտակնիստի, մաշվի ասում է, մաշվի, եթե մաշվի, դու քո մեջ պտին դերվես, որովհետև ընդդիմությունը այսօր անում են ինչ որ, եթե հայ ես, եթե թուրք չես, եթե հայ ես, ընդդիմությունը այսօր անում են ինչ որ, դու չես կարում անես, այս իրավիճակն է, մաշվի ասում է, չենք մաշվելու, հաղթելու ենք, որտեղ հայը միշտ էլ հաղթել է, մեր սարդարապատի կռիվը մենք տալու ենք այսօր, ու ինչ էլ ստորագրես տաս, մեր ժողովուրդը մի Տիկին Թովմասյան հենց գիտեն, հեսա լավ, էսի տավին պրծան, չէ, մինչև Երևան գալու են սաղ վերցնելու են, մեզ այսօր երկու տարբերակ ունենք, մենք էլ անկախ չենք կարող ունենք, մենք հիմա ունենք երկու տարբերակ, կամ Ռուսաստան,
ուսանկուզում են յանի տանին եվրոպա, հա դու եվրոպա տանող ես, ասում են, սա գիտեք ինչ էր ասում, ասում են, ինչ կա տան, ինչ էլ մնա գնանք եվրոպա դրանով, բայց մի հատ յուղեր չեն կարա պահեն, որ գնան եվրոպա, ռուսը կթողի դու գնաք եվրոպա, հիմա նաև տեսեք, ախար թե Թուրքիա էլ չի լինելու, մեր տարբերակ հիմա ես ասեմ որնա, ձեզ թվում է ռուսը կթողի, որ Թուրքը գա այս տարածքը վերցնի, չէ, ասեմ ինչ անելու, մենք ունենք երկու տարբերակ, կամ նորմալ գնանք, ոնց որ միշտ եղել են լավ հարաբերություններ Ռուսաստանի հետ, դաշնակցային հարաբերություններ, կամ Թուրքը պիտի գա մի հատ էս կոտորի, ռուսն էլ պիտի գա ասացակի, վсё, կամ այսինքն կամ դեպի Ռուսաստան նորմալ ձևի, կամ դեպի Ռուսաստան ոչնչացված Կիև դարձած ձևով, ընտրեք ո՞ն է կնտրում, այս իշխանությունները տանում են դեպի ոչնչացում, եթե մենք հիմա կանխենք, պետք նորմալ մեր պետությունը կպեն չենք էլ բնաջնջվի, բայց եթե չկանխենք, ինչ հատ տեղ ունենալ ասում եմ, Թուրքը մտնելու է Երևան, որտեղ ռուսին հայ ազգը պետք չի, ռուսին ես տարածքն է պետք, ռուսին ես ապերախտ ազգը պետք չի, որ այդքան Ռուսաստանը մեր համար արել է, մենք ռուսին առավոտի ծիրիկում քրվում են, եթե մի ազգ իր հերոսներին չի գնահատում, նա ռուս կգնահատի, եթե մի մաս տրակում է, որ հերոսները լավ տուն ունեն, ամեն, ասենք, ամեն, ես ամեն անցնելուց, որ տենում եմ, ասենք, Դավիթ Հաշենով ինչքան անցել եմ Տիկին Թովմասյանին, ինչ ասում, տենում եմ, տենում եմ ռուբոյի տները, չէ ծաղկում, ուրախանում էի, կամ ասենք ես թազա ճամփով, որ գարցեմ տենում լիսկայի տները Խաչատրյան Սուրիկի, հոյ իրանց ես չեմ ճանաչել, հիմա եմ մոտ հետները, բայց այն ժամանակ չեմ, արասում եմ հերոս մարդի, թող ունենա Ոնց չեմ ուրախանում, կամ ես գեղեցկության առումով նայեք, այս մոնումենտի դղյակները, որ ասում են, այս սիրուն տները, որ կա ավելի լավա, թե որ ասենք այդտեղ անտառեր, կամ հյուսիսային պողոտան, որ նայում եք, հիմա է լավ, թե որ իրոք գոմի նման տաներ էին, որն է լավը, լավ չի ասել, բայց այս ժողովը տրակում է, որովհետև այդտեղ ինչ-որ մեկը տուն ունենա, օրինակ ես, Տիկին Թովմասյան, ես տրակում եմ, որ տենեմ Ալեն Սիմոնյանն է հարուստ, տեսեք ասեմ, տրակում եմ, նա ով է, որ հարուստ են իմ պետության հաշվին, նա արժան չի, նա այս պետությունը, որ չի գնահատում պետության կերտող տղեկին, առավոտի ծիրիկում վարքաբեկում է մեր հաղթանակած նախագաներին, հերոսներին, կաթրիկոսին, սաղին կպնում է, նա խիպտի այս պետության մեջ հարուստ լինի, բայց որ արժանավոր մարդիկ են հարուստ, ես դրանից ուրախանում եմ, ինչքան արժանավոր հայկը կռված տղեկտո հարուստ են, խեք տրակում արա, այդ որ տրակում եք, բա մի ազգ, եթե իրա հերոսներից հատ տրակում, նա ռուսին շնորհակալ կլինի, ու ռուսին պետ չենք մենք, ես ասում եմ, դե ռուսը չի թողի, արա ռուսը տարածքը չի տա Թուրքին, բայց ազգը կթողի, որ մի հատ էլ չեղասպանի Թուրքը, որովհետև Ղարաբաղի պատերազմը աշխիս մեզ դաս չեղավ, պետք է մի հատ էլ Երևանում կոտորի Թուրքը, մեզ որ նոր մենք հասկանանք, հիմա մենք փոխանակ հիմա ռուսին գոնե հիմա հարգեն, այդ Ղարաբաղում ինչ էլ մնաց ռուսի շնորհքնա, ինչքան մարդ որ հենց չկոտորվեց, այդ որ Նիկոլաս պայ 30,000 մարդ ու կյանք են փրկել, այդ դու չես փրկել, այդ ռուսն է փրկել, որ դու փրկողը լինի կռիվ չէր սկսի, կռիվն էլ ասում եմ ինչի համար ինքը բանակը ոնց չչացվեց, Տիկին Թովմասյան, բանակը ոչնչացեց մի բանի համար, որ այդ բանակը իրա դեմ չընդվզի, հիմա եթե մենք բանակ ունենենք, բանակը կապստամբ էր իրա դեմ, բայց բանակ հիմա չունենք, չունենք, ոնց ապստամբի, հասկանու՞մ, հիմա ինքը երկրորդ վտանգավորելի կեղտոտ խաղն է, խաղում ասեմ ինչը, բանակից պրծավ, հիմա ոստիկանությունը ինքը ամեն ինչ ուզում է անի, որ ոստիկանությունը քշնամանա ժողովրդի հետ, դրա համար ես մեր ժողովրդին էլ եմ ասում, ժողովուրդ ջան, շատ էլ մեր մեջից ոստիկանի տենում են Նիկոլ, այդ բան չկա, ոստիկանին մի թշնամացրեք մեզ, ինչ անում Նիկոլ այսօր ոստիկանության մեջ էլ է փոխում սադրիչներ, տեսեք ընդեղ եկան վատերը, որ նրանք էլ սադրեն, որ մենք հակնենք ոստիկանների հետ, որ ոստիկանը մեխանիկորեն դառնա Նիկոլի պաշտպանը։ Ես ասեմ ինչի համար, արի տեսեք հետո չգիտեի, ու տենց էլի մծրած կլնի, եթե նոր չի որ մստում, էլի մծրած կլնի, որ ոստիկանության մեջ ժողովրդին սադեն, ցավացնեն, ժողովուրդն էլ իրանց, որ ոստիկանությունը լուրջ ուժ այսօր, որ հակնի ժողովրդի հետ, ու դառնա մեխանիկոր, որովհետև ինքը լավ գիտի, որ ոստիկանությունը մեր, ոստիկանությունը իրան ատում է, հոգու խորքում մեր ոստիկանությունը իրան ատում է, ու ամեն հարմար պայի ոստիկանությունը անցնելու է մեր պետության կողքնակալնելու, անցնելու է
ժողովրդի կողքը։ Հիմա ո՞նց անի, որ տես չլի պիտի թշնամասնի ժողովրդի հետ։ Սադրիչներ ամացնում համ ժողովրդի մեջ, թեպետ ժողովրդի մեջ կան նաև չհասկացողներ, որ չեն հասկանում միլիցուն տենում են, ես գիտեմ, կամ մի հատ վատ միլիցուն տենում են, սաղին չափում են դրանով, չէ։ Ես միշտ ասել եմ, ժողովուրդ ջան, ոստիկանը այն տղեկն են, որ 18 թվին չեն սխալվել։ Ես չեմ կարա մոռանամ, որ ոստիկանները մինչև վերջ կանգնեցին պետության կողքը, Սերժ Սարգսյանի կողքը 18 թվին, չդավաճանեցին բացառության որոշների։ Դա մա իրանք մեղավոր չեն այս վիճակի մեջ, որ մենք հայտնվել ենք։ Մի թշնամացեք ոստիկանին, իրանք մեզնից շատ են ուզում, որ փոխվի, ես դա գիտեմ, բայց եթե դուք թշնամացեք, քրֆեք, խփեք, նանկեք, խփեն ու նույնն էլ ոստի այդ այդ որ բաժանել, չէ՞, դրանք մտնել են ոստիկանների մեջից սադրեն, խփեն, որ ստեղից էլ իրանք ու այդ բախումը տեղ ունենա, ոստիկանները թշնամությունը տեղ ունենա, արդեն Նիկոլը մի հատ լուրջ հենարանք ունենա։ Բայց այդ դրանք այդ սադիչներն են, Անժելա ջան, դրանց հետ խիամ մցե։ Կան, դրանք չէ, համակարգում կան, հենց եթե ասում, իրան մարդիկ են, որոնք զոր հրահանգվածա, որ սադրեք բախումներ սակեք, որ ոստիկանությունը թշնամանա ժողովրդի հետ։ Էդի մենք պիտի թույլ չտանք, ոստիկաններն էլ պիտի թույլ չտան, այն նորմալ, իսկական ոստիկաններն են, պետք է թույլ չտան։ Գերիների թիվը իրականում շատ կլինի, ես դա գիտեմ ու ես միշտ եմ ասել Տիկին Թովմասյան, որ գերիները իրանք երբելուզ են գերի կտանեն, որպեսի գերի մենք ընդեղ չունենա, ակին կեն վաղթ ասում էր տղուս փոխում եմ գերիների հետ, ես այդ ժամանակ նորից եմ ասում ասպած պահապան իրա երեխեքին, ես կյանքում երեխեքին չեմ կապնում, բայց որ ինքը ասեց տղուս փոխում եմ գերիների հետ, ես այդ վաղ մտա լայվ, ասեցի հերթական կենաց, ասեցի իրա, ասի դե մինչև ընտրությունների վերջը, Նիկոլ, եթե տղուտ կփոխանակես, ասի ես հրապարակավ քեզ կասեմ հալալա, քեզ էլ տղուտ էլ, բայց ասի եթե չփոխանակես, ուրեմն դու հերթական փուչիկն ես, ընտրություններն էլ անցան, մի տարի էլ վրեն անցավ, չես փոխանակել, այսինքն դու փուչիկ ես, ես գիտեի որ չես փոխանակել, ինչ էիր հելել ձևեր թափում կենաց ասում, իբր տղուտ կփոխես գերիների հետ, իսկ ինչ վերաբերում է գերիներին, էդ էլ եմ ասել, պետք է ստե ժոստի տղալի, որ գերի չկարինան տանեն, այս գերիներին երբ բերեն, երբ իրանք ուզեն կգան Երևանից է գերի կտանեն, հենց Երևանից կգան գերի կտանեն, այս իշխանությունների պարագայում, որպեսզի գերի չունենան, պետք է իշխանությունը դրա համար էլ նաև, այո, պետք է իշխանությունները փոխվեն, հա մեր գերիներին հետ կբերեն, եթե իշխանությունները փոխվեն, չէ, մեր գերիներին չտան, 10 հեկան գերի մենք կբերենք ընդեղից, 10 հեկան, մեկին 10-ը կբերենք, ոնց որ միշտ տղալ ենք, ոնց որ միշտ, ու այդ ժամանակ իրանք գերիները կտան, փոխենք այս իշխանություններին, պիտի փոխենք, որ մեր հաղթանակները վերականգնենք, այս ժողովուրդ ջան, ձեզնից բան չկետում, հելեք մի հատ փողոց, էլի, հելեք փողոց, ամեն օր իջեք հայատ, երևանցիներ, ձեզ եմ ասում, ռայոնների ժողովրդին չեմ մեղադրում, չեն կարա ամեն օր գան քայլեն գնան, բայց երևանցիներ մի միլիոնանոց քաղաք, չեք կարում իջնեք հայատ, ամեն օր իջեք, իրիկունը պիտի իջնեք, ձեր բիսետկեն նստեք, ձեր հարևանների տունը նստեք, հավաքվենք իրար հետ, իրար տենանք, լավ հայերով հավաքվենք իրար, գլուխ ինչ է, իջեք փողոց, ինչ ա եղել, ընդամենը ձեզ ո՞ չեն ասում, կռիվանել ուլնի, շտուրմանել ուլնի, իմ նման տղեկն են անելու, դուք չեք անի, դուք ընդամենը իջեք փողոց, իջեք ընդեղ խաղախ ցույց են անելու, շտուրմի կարիք չի էլ լինի, որ բոլորս հավաքվեն, կռվի կարիք չի լինի, մի հատ սաղ Երևանը թույշտի հայատ, հələ տենամ ոստիկան այսպես կամ են բացելյան մտել ենք, սիրուն ասեն բռնենք, շպրտենք, դնաս դուս ու իշխանությունը փոխվի, հելեք դուս ժողովուրդ ջան, որպեսզի ամեն ինչը լավ լինի։ Բայց երբոն անունով մի գեներալ կա ոչ բարոսներով եւ ադվամներ։ Ինչու՞ մենք ասել ենք, որ գերի չդնենք, որ իրանց հետ չբռնաբարենք։ Երեկ էլ ասել են երբ բարես կալենդար սերակել, ուրեմն ցավում են, որ գեներալ մարդը, այտենց պատերազմի բողով անցած մարդն է, այտենց հիմարություններ դուրս տալի, ախար Նիկոլի զինվոր է, ոնց գերի չինք, նենց սկսենք ըտելից, որպեսի զինվոր է, ես նորից եմ ասել, նույն զինվորը կարա առուտի նման կռվի, կարա գարի նման մորտվի ու կարա նապաստակի նման փախչի, Նիկոլի զինվորը չի կարա գերի չընկնի, փոխեք հրամանատարին, փոխեք, բայց այդ ժամանակի տես, Ռոբերտ Աբաջանը խիլ իրա պայթացնում, որովհետև տղեր, որովհետև հրամանատարը Սերժ Սարգսյանն էր, Սերժ Սարգսյանի զինվորը, մամվելի զինվորը գերի կընկներ, փոխեք հրամանատարին պիտի փոխվի, ուրեմն գեներալ մարդ ես, հələ չես ասա, նխամոտ քեզ քաղաքացի վրա ես ձեռք գցում դու, ես ոչ մի կրված տղու հասին վադման չեմ խոսում, չեմ էլ ինձ թուտա խոսամ, ընդամենը մի բան եմ ասում, որ դուք կրված տղուն չիս ասում կանգնի կապիտուլյանտի կողքը, դուք ձեր ապրածի վրա եք կեղք գցում, ինչքան էլ ուզմա ձեզ դնեք ան հասկացողի տեղ, յանը նախ գիտեն են, հա ասեք, հա հետո հոտենց չի, պատմությունն էլ փաստերով է գրվում, վաղը չեմ ասում, որ դուք ձեր ապրացի վրա ապրած ունեցող մարդ ես, որ գեներալ ես դարը, Գագիկ Մելքումյան,
չեմ համեմատում մյուսների հետ, ընդեղ էլի կրված տղեկան, չեմ ասում ոչ մեկին ոչ մի պատման, բայց դուք եք ձեր ապրածը փչացնում, դուք ձեր ապրածը կեղտոտում եք, դու խի չես հասկանում, որ Նիկոլի զինվորը հակերիպ տինգնի, բայց ինչ տիանի։ Մի բան էլ ասեմ, էլի տիկին Թոմասյան, մեկ էլ այն անգամ իմ Facebook-յան էջում ես գրել եմ, հիմա մի հատ էլ ստեղից ասեմ, ինչքանով է բարոյական, որ հելում եք Նիկոլին ասում եք թուրք դավաճան, բայց այդ նույն Նիկոլի տված կոչումները, մեդալները, վրեկները շարունակում եք Նիկոլին ասել թուրք դավաճան։ Հələ մի հատ հանեք ռադար եք այդ Նիկոլի տված կոչումներն ու զվանիները հանեք մի հատ ռադար եք, նոր պայքար եք իր դեմ։ Վերջը մենակ չասեք, էլի պետությունն ա տվի էդի։ Էդի մենակ չասեք։ Օրինակ Տիկին Թոմասյան, ես հիմնականում դիտենդից մի հարց կառաջանա իմ Facebook-ում էլ եմ գկասեն, բախես Վանեցյանին ասում գեներալ։ Ես Վանեցյանին իրական գիտեք որորն եմ ասել գեներալ։ Մինչև այդ իրան միշտ հարգել եմ ես, միշտ հարգել եմ, բայց ես միջև էլ իրան ասում եմ գնդապետ։ Որը որ անցած տարի, որ Քարոզ Արշավի ժամանակ, որ Սերս Սարգսյանը խոսքի մեջ ասեց գեներալ Վանեցյանը, ես այդ պայծքան ասեմ, ուրեմն ինքը ինքը գեներալ է, վсё։ Թե չէ ես իրան միջև էլ ինչքանով էլ հարգել եմ, ինչքանով էլ պաշտպանել եմ, իմ շատ հարազատներ էլ հիմա կարակ է հարցերն էլ տակ, էլի ասում են, բա ո՞նց ես դու Վանեցյանին պաշտպանում, հարգում գեներալ Մամվելի համար եւալեն, ես իմ կարծիքը ինքը հետ կանգնեց, հետո Տիկին Թոմասյան, իմ կարծիքը միշտ ասել եմ, հիմա մի հատ էլ ասեմ, թող լսեն, հիմա էլ է շատ այդ հարցը, որ դեմիս տալիս։ Վանեցյան ինչ պետք աներ այդ ժամանակ, կամ պետքա դուրս գար, կամ պետքա մնար, չէ՞։ Եթե Նիկոլը այն կոնկրետ հրահանգները, որը որ Նիկոլ իրան ասել է, պիտի անես, ինքը չէր կարող չաներ, կամ պիտի չաներ դուրս գար, կամ եթե արվում է, կամ էլ մեջ, որ եթե դուրս գար, ուրիշ գար չէր արվելու էդի, ուրիշը գար, էդ էլ էր անելու, ավելի վատ բաներ էր էլ անելու։ Իսկ Վանեցյանը մնալով այդտեղ, պրամո ինչ չէր կարող չաներ, պարզ արվում էր, բայց տակից է լիքը օգուտ է տալի մեր պետությանը, լիքը օգուտ։ Ես այն վաղտի ասում եմ, չի կարա կակեմի գնդապետը, այն էլ Սերս Սարգսյանի օրոքվա, պետության մասին չմտածի, այն վաղտ եմ ասել, երբ որ ինքը կակեմի ինքն էր հելը բանը, ասում ինքը տակից անհնարա չօգնի պետությանը, բայց կոնկրետ հրահանգներ կա, ինքը Նիկոլին մատերի վրա կֆրասներ, Նիկոլը չէր ջոգի, բայց կոնկրետ հրահանգներ կա, որ Նիկոլ եթե ասեր ես ինչը պտի անես, ինքը չէր կարա չանել, պտի դուս գար, կամ եթե դուս գար, տակից չէր կարա օգնել մեր պետությանը ու լիքը լավ մարդկանց։ Ես կեսը իրա մասով, ասեմ, եթե էլի հարցեր կա, կամ ասում են Քոչանի են զապիսը Տիկին Թոմասյան, ասեմ, բայց զապիսից հետո Վանեցյանը, բան ասում են, բայց վատա որ այդ զապիսը կա, վատա որ այդ զապիսը կա, լավա, չէ՞, բա Վանեցյանի օրոք չեղավ այդ զապիսը, այդ զապիսը մի հատ լուրջ հարված էր Նիկոլին վրա իշխանությանը, Վանեցյանի օրոք չեղավ։ Ես էլ ձեզնից եմ շնորհակալ։